Լոռու մարզում բոլորովին վերջերս շահագործման հանձնված երկու մանկապարտեզներում ևս այսօր նշվել է սեպտեմբերի 1-ը։ Վաստակաշատ մանկավարժ Ամալիա Կարապետյանի անունը կրող մանկապարտեզները, որ կառուցվել են պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ և ընտանիքի ֆինանսավորմամբ, առաջին անգամ նշում են գիտելիքի օրը։ Հենց նախակրթարաններն են լավագույն հիմքը երեխաների ապագայի համար։ Այդ պատճառով է, որ պատգամավորը կրթության ոլորտում ներարկումներն իրականացնում է նախակրթարաններից սկսած ու այդպես մինչև դպրոցներ, բուհեր ու գիտությունների ակադեմիա։ Մեր պարտքը պետք է համարենք և այս ուղղությամբ տանենք անհրաժեշտ աշխատանքներ։ Սա մեկ բառով, եթե ասեմ, կրթական համակարգի շղթայի առաջին օղակն է։ Այստեղից պետք է, իհարկե, այստեղի արդյունքները բաղը մյուսօրն են կզգալու, բայց այստեղ պետք է հիմքերը ճիշտ դրվի երեխայի հոգեբանության մեջ, իր դասիրակության առումով, իրեն մոտ ճաշակ պետք է ձևավորվի, իրեն մոտ լայն հորիզոն պետք է ձևավորվի, որ վաղվա երիտասարդը դիմակայող լինի, մրցունակ լինի, ուրիշ ճանապարհ մենք չունենք։ Նմանօրինակ ևս 3 մանկապարտեզ էլ այս պահին կառուցման ընթացքի մեջ են Ալավերդի, Սպիտակ և Իջևան քաղաքներում։ Այս համակարգում հանրապետությունում սա ամենախոշոր ներդրումն է։ Մինչ քաղաքներից երկուսում արդեն վայելում են նոր նախակրթարանները, 3-ում էլ սպասում են նորամուտի, Կարեն Կարապետյանի կողմից ավանդույթի համաձայն անակնկալի են գալիս մարզում առաջին դասարան հաճախող շուրջ 1000 երեխա։ Ուղիղ 24 տարի է առաջինցիներին, առաջինը հենց պատգամավորն է շնորհավորում, գրենական պիտույքներ, աշխատանքային նյութեր ու պայուսակներ, երեխաների նվերները բազմազան են ու սպասված, մնում է լավ սովորել և, ինչպես Կարապետյանն է մաղթում, ձեռքբերումները լինեն մեծ երանտն անսպառ։ Երեխաները առաջին դասարան գնալիս ստանում են ազգային ժողովի պատգամավորի նվերը, նրա բարեմաղթանքները և այդ կարևոր քայլի ժամանակ նույնպես ազգային ժողովի պատգամավորը մեր երեխաների կողքին է։ Ու ամեն տարի սեպտեմբերի 1-ը նրա համար կարծես մի յուրօրինակ տոն լինի, շնորհավորանքի տոն լինի։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումների շնորհիվ այսօր գիտելիքի օրը Տաշիր քաղաքում ևս մեծ շուքով են նշել։ Բոլորովին վերջերս Կարապետյանի ֆինանսավորմամբ հիմնանորոգված Տաշիրի հրապարակը վերածվել էր դպրոցի ընդարձակ բակի, նորակառույց բեմահարթակից էլ իրենց դպրոցական առաջին ելույթներով հարազատներին ներկայացան առաջին դասարանցիները։ Այսպիսով Կարեն Կարապետյանը ևս մեկ անգամ շնորհավորում է գիտելիքի օրվա կապակցությամբ, վերահաստատելով, որ շարունակելու է հետևողական լինել ոլորտի նկատմամբ, հանուն սերունդների որակյալ կրթության, առանց որի հնարավոր չէ ակնկալել կայացած պետություն։ Այս համակարգի նկատմամբ Կարապետյանի ընդգծված ուշադրության հիմքերը պետք է փնտրել վերնշված համատեքստում։